Տորաբիկա կապուչինո, սիրով, ձեզ համար։ Տարեցների խնամքի և հոգեկան առողջության կենտրոն, հարմարավետություն, հոգատարություն, փորձառու բժիշկների հսկողությամբ մասնագիտական և հոգատար խնամք, որակյալ սննդակարգ, արժանավայել պայմաններ, վստահեք մեզ, դժվար պահերին մենք ձեր կողքին ենք։ Տեղեկատու հեռախոսներ 206-800 կամ 208-600։ Շահավետ գնում Նոր տուն խանութների ցանցում։ Գնեք սալիկներ Նոր տուն խանութների ցանցի հսկայական տեսականուց և ստացեք հաճելի անակնկալ։ Ձեր գնման յուրաքանչյուր 250,000 դրամի դիմաց ձեռք բերեք 100,000 դրամի ցանկացած ապրանք ձեր ընտրությամբ։ Շտապեք, ակցիան տևելու է մինչև նոյեմբերի 30-ը։ Նոր տուն խանութների ցանց։ Եկեք անկեղծ լինենք։ Չափազանց դժվար պայմաններում ծնվեց մեր ազգային տարադրամը, որի 20 տարին այսօր նշում ենք։ Շատերը միգուցե հիմա արդեն չեն էլ հիշում, թե ինչ էր կատարվում այն ժամանակ Հայաստանում, իսկ երիտասարդ սերունդը ընդհանրապես պատկերացում էլ չունի։ Ինչպես հիմա չենք կարողանում ոչ մի կերպ Մոսկվայից պոկվել, այնպես էլ այն ժամանակ, մինչև վերջին պահը, ուզում էինք մնալ ռուսական ռուբլու գոտում։ 93-ի սեպտեմբերին պատկերացնում եք դրամի շրջանառության մեջ մտնելուց ընդամենը 2 ամիս առաջ Ռուսաստանի հետ համաձայնագիր ստորագրեցինք ռուբլու միասնական գոտու մասին։ Բայց Ռուսաստանը ինքը առաջինը դուրս եկավ այդ համաձայնագրից և մենք պարզապես կանգնեցինք փաստի առջև։ Իհարկե, թող այն տպավորությունը չստեղծվի, թե Հայաստանի իշխանությունների համար դա անակնկալ էր։ Այն ժամանակ պարլամենտում էի աշխատում և հիշում եմ, որ ազգային տարադրամի հարցը արդեն վաղուց գերագույն խորհրդում քննարկվում էր։ Հիմա մեր փողի անունը դրամ է, չէ՞, բայց այն ժամանակ ուրիշ տարբերակներ էին առաջարկվում՝ ստակ, իբար, դահեկան, իսկ մանրադրամի համար արջ, իմի, փլիկ և նույնիսկ զուզա։ Բայց ի վերջո առաջին նախագահը առաջարկեց դրամ և լումա անվանումները և աշխատանքային խմբում բոլորը համաձայնվեցին։ Հիմա ջահելները իհարկե կզարմանան, լուման որն է, թող ավակ սերնդի ներկայացուցիչները հավաստեն, որ կար մի ժամանակ նման բան, ով դեռ պահել է, միգուցե պարզապես ցույց տա երիտասարդներին։ Ուրիշ բան եմ ուզում հիշել։ Երբ նախկին խորհրդային հանրապետություններում հասկացան, որ ռուսական ռուբլին իրենց մոտ այլևս ապագա չունի, կամաց-կամաց սկսեցին հրաժարվել դրանից ու այդ ռուբլիները սկսեցին հոսել Հայաստան, հիմնականում Ղազախստանից և Ուզբեկստանից։ Չեք պատկերացնի, մարդիկ ռուբլիները զվարթնոց էին բերում ծխախոտի այդ մեծ արկղերով։ Ասում են, այն ժամանակ Հայաստան մտավ մոտ 20 միլիարդ ռուսական ռուբլի։ Դե հասկանալի է, թե ինչ կատարվեց։ Այդ փողը, որը դեռ Հայաստանում շրջանառվում էր, սկսեց արժե զրկվել ոչ թե օրեցօր, այլ բարիզ բուն իմաստով ժամ առ ժամ։ Ուրեմն հայրս, ողջ կյանքը աշխատելով, կուտակել էր կարծեմ 3000 ռուբլի։ Մի ժամանակ դրանով կարելի էր մեքենա գնել։ Բաժանեց եղբայրներից մեջ, ավակ եղբայրս ինձնից շատ ավելի խելոք գտնվեց, տեսնելով, թե ինչ է կատարվում, հասցրեց գոնե մի արկղ կարակ գնել դրանով։ Ես շատ ավելի միամիտ էի, պահեցի ու երբ այս օրը, նոյեմբերի 22-ին ծնվեց մեր հարազատ դրամը, պարզվեց, որ իմ ողջ պահած փողը պարզապես զրո է, 2000 ռուբլու դիմաց ընդամենը 10 դրամ էին տալիս։ Այսինքն, հորս ողջ կյանքում կուտակված դարձավ ոչ թե մի մատնակաշ, այլ պարզապես կես մատնակաշ։ Մեր ազգային տարադրամը Գերմանիայից բերեցին ռազմական ինքնաթիռով։ Տեղ չկար պահելու, բոլոր պահոցները բերնեբերան լցված էին ռուսական ռուբլիով, որն այլևս ոչ մեկին բնականաբար պետք չէր։ Ու չգիտեին ինչ անել։ Դե հիշում եք, այն ժամանակ ինչ վիճակ էր, լույս չկար, ջերուցում չկար, ու հիմա հետին թվով մտածում եմ, ախր բաժանեիք այդ փողը մարդկանց, թող տանեին իրենց տանը վարարաններում այրեին, մի քիչ գոնե կտականային, էլի մի օգուտ կլիներ, հետո էլ թորներին կպատմեին, թե հարյուրանոցներով և հազարանոցներով են տունը տակացրել։ Բայց որքանով ես գիտեմ, ի վերջո այդ հսկայական փողը տարան Հրազդանի ցեմենտի գործարան և այնտեղ վառեցին։ Ահա, այսպես եղավ, որ վերջին տասնամյակներում, երբ եվրոպացիները ափսոսանքով հրաժարվեցին իրենց հարազատ
ֆրանկներից, մարկերից, կրոններից, որոնք դարերի պատմություն ունեին։ Մենք ունեցանք մեր ազգային տարադրամը։ Այս փողը հիմա շրջանառվում է երկու երկրներում՝ Հայաստանում և Ղարաբաղում։ Ճիշտ է, լսել եմ, որ 2005 թվականին ղարաբաղցիները իրենց փողն են թողարկել, բայց ես անկեղծ ասեմ, երբեք Ղարաբաղյան լուման և դրամը չեմ տեսել։ Մեր հարազատ դրամը իր 20-ամյա կյանքի ընթացքում, ինչպես բոլորս, ծանր պահեր է ունեցել։ Էլի երևի շատերը չեն հիշի, որ 2009 թվականին համաշխարհային ճգնաժամի ժամանակ մեր կենտրոնական բանկը մինչև վերջին պահը փորձում էր պահել դրամի կայունությունը։ Դե այն օրերին հույս ունեինք, որ փոքր պետություն ենք, համաշխարհային տնտեսության մեջ չինտեգրված, բոլոր վատ բաները մեր կողքով կանցնեն։ Բնականաբար հերթական անգամ սխալվեցինք։ Եվ մարտի սկզբին կենտրոնական բանկը, տեսնելով, որ իր դոլարային պահուստները հասել են կրիտիկական սահմանին, պարզապես բաց թողեց դրամը, որ ազատ լողա։ Մոտ 300 դրամ էր փոխարժեքը դոլարի նկատմամբ, մի քանի ժամում դարձավ 400, այսինքն մի օրում բոլորիս գրպանների պարունակությունը 1/4-ով պակասեց։ Հիշում եմ, խանութներում խուճապ սկսվեց, չէին հասցնում նոր պիտակներ դնել, մարդիկ էլ ինչ կարողանում տանում ու տանում էին։ Շատ ավելի վատ կանխատեսումներ կային, որ դրամը կգլորվի ու կգլորվի, բայց ի վերջո այս կողմ, այն կողմ տատանվելուց հետո այդ 400-ի վրա կանգ առավ ու մինչև հիմա էլ այդպես մնացել է։ Շատերը հարցնում են, լավ, բա հիմա որ մտնում եք Մաքսային միություն, ինչպիսին է լինելու մեր դրամի ճակատագիրը։ Մի քանի օր առաջ Հայաստանի պաշտոնյաներից մեկը, պատասխանելով իմ գործընկերների հարցին, թե արդյոք Մաքսային միությունը միասնական տարադրամ չի ունենա, ասաց. «Ես նման բան չեմ կարդացել, որ Մաքսային միությունը հետևելու է տարադրամային միություն»։ Հիմա ես մի մեջբերում անեմ, մի տարի առաջ, անցած տարվա նոյեմբերին, լույս տեսած «Իզվեստիա» թերթի համարից, իսկ դուք փորձեք պարզապես կռահել, թե ով է ասել սա։ Մեջբերում եմ, կարծում եմ, որ Մաքսային միությունը շատ մոտ է միասնական տարադրամին։ Միասնական տարադրամը ձեռնտու է թե տնտեսվարող սուբյեկտներին, թե քաղաքացիներին։ Ինչ իմաստ ունի ունենալ ազգային տարադրամ և փող կորցնել տրանսֆերտների ժամանակ։ Չէ, Պուտինը չի ասել, ոչ էլ Լուկաշենկոն կամ Նազարբայևը։ Այս կարծիքը պատկանում է Հայաստանի Հանրապետության վարչապետ, կենտրոնական բանկի նախկին նախագահ Տիգրան Սարգսյանին։ Մեկնաբանությունները թողնում եմ ձեզ։ Պարզապես թույլ տվեք շնորհավորել բոլոր բանկային աշխատողներին և հորդորել նրանց՝ լավ պահեք մեր փողերը, հոդեմ չեք։ Он чёрный, он горячий, он настоящий, он любимый, любимый Либо, мой кофе. Տարեցների խնամքի և հոգեկան առողջության կենտրոն, հարմարավետություն, հոգատարություն, փորձառու բժիշկների հսկողությամբ մասնագիտական և հոգատար խնամք, որակյալ սննդակարգ, արժանավայել պայմաններ, վստահեք մեզ, դժվար պահերին մենք ձեր կողքին ենք, տեղեկատու հեռախոսներ 206-800 կամ 208-600. Շահավետ գնում Նոր տուն խանութների ցանցում։ Գնեք սալիկներ Նոր տուն խանութների ցանցի հսկայական տեսականուց և ստացեք հաճելի անակնկալ։ Ձեր գնման յուրաքանչյուր 250,000 դրամի դիմաց ձեռք բերեք 100,000 դրամի ցանկացած ապրանք ձեր ընտրությամբ։ Շտապեք, ակցիան տևելու է մինչև նոյեմբերի 30-ը։ Նոր տուն խանութների ցանց։